Դուք ինքնասիրություն ունեք, արա։ Քանի հատ երեխա է մահացել, արա։ Քանի հատին են զոհաբերել տարիների ընթացքում, արա։ Դուք նամուս ունեք, արա։ Ինչ ունեք էլը կորցնելու, արա։ Լափը։ Թքեմ ձեր լափի մեջ, արա։ Ինչ լափ, արա, դուք լափակերեր եք, արա։ Անինքնասերներ։ Մարդ եղեք, արա, ազգովի դուրս արեք այս բոզի վաստակներին, այս թուրքի շինված պուռնկածիներին սատկացնենք, արա։ Քանի դեռ ուշ չի, քանի ձեզ մատաղ չեն արի, արա։ Ես ձեր մասին եմ մտածում, արա, ձեր մեր տո ձեր թքեմ ձեր երեսին, ձեր մասին չի, արա, երեխեքն են ափսոս։ Երեխեքն են ափսոս, արա, մեր սերունդն է ոչնչանում, հասկանում եք, արա։ Էս 2-3 հազար հոգին լը բազմապատկեք, արա, սենց այն 15 թվականին են հազարավոր սենց գնում էին տերտեր առաջից ալելույա կարդալով խաչը սենց վեկալած տանում էր մեր այս ազգին ցեղասպանելու։ Այս ոչխարահոտը, արա, այս մարդը 5 հոգի են հասնեին այդ մի կարաբինավորի վրա, տուչը կսատկացնեին, հասկանում եք, արա, կսատկացնեին, կփրկվեին։ Տարել են, սատկացրել են, արա, էլի էշի պես էլի նույն վիճակը է, արա։ Դուք ո ոչխար եք, արա, հավ եք, դուք ինչ եք, արա։ Ձեր ուղեղները հանել են ձեր մեջից, արա։ Որ հիմի զարթնեք, արա, բացատրում, հասկացնում ենք, այս կուսակցություն, այս բոզի վաստակները, այս պոռնկածիներ, արա, այս մեր ազգի հետ, մեր բնակչության հետ կապ չունեն, արա։ Հասկանում եք։ Ուղեղներդ աշխատացրեք, մեր հետ կապ չունեն։ Սրանք գործակալներ են, հասկանում եք։ Պետական դավաճաններ, ազգի թշնամիներ։ Թշնամուն ինչ են անում։ Սենց կտրում են վիզը, սենց սովորացնում են, էլի, սենց բռնում են, մորթում են, սատկացնում են, թշնամուն սատկացնում են, հասկանում եք։ Ալիև կոչված են բոզի ծնունդ, ասում է, եթե հանկարծակի մեկը ստե գա, վիզը կկտրեմ, Հայաստանը մերն է։ Էս բոզի ծնունդը թուրքերին բերում է, լցնում է ստե, լսում եք, արա, է։ Լցնում է ստե, քաղաքացիություն է տալիս, որ որևէ խնդիր չառաջանա։ Այսինքն ինքը մեր ազգից չի, չէ, ուրեմն։ Հասկանում եք, արա, էսի։ Մեր ազգից չի, ոնց կարող է պատահի ազգի գենետիկ ֆոնդ ունեցող մարդը իր ազգին վերացնի, թուրքին բերի լցնի, դարձնի իր ազգի, այդ պետության բնակիչ։ Քաղաքացիություն է տալի, հասկանում եք, արա։ Արա, այ ալյասերվածներ, այ բիժվածքներ, այ հավեր, այ ոչխարներ, այ ճորտեր, ինչ ասեմ ձեզ, արա։ Թքեմ ձեր աննամուս երեսին, արա։ Դուք ուզում եք ձեր երեխեքին տանեն վերացնեն, արա։ Դրված այս բոզի ծնունդի վրա, այս չորս պոռնկածիների վրա, Քոր Լևոն, Խալիլյան Լենդրոս, Ռոբիկ Քոչարյան, ինքը Ռաուֆ Սեյդօղլի, այս բոզի ծնունդը, Խերժիկ Նարիմանով, Փաշօղլի, սրանք բոզի ծնունդներ են, թուրքի շինված բոզի ծնունդներ, հասկանում եք, արա։ Սրանց դրել են, որ մեր ազգին ոչնչացնեն։ Էլ ոնց բացատրեմ, արա։ Հիմա էլ նախատեսված է 2-ից 3 հազար զոհաբերում, հասկանում եք, ոչխարատիպ, որ մորթեն, հասկանում եք, արա։ Արեք, միացեք, արա։ Արեք, միացեք, փրկենք ազգ, պետություն։ Ինչ եք ուզում, արա։ Ոնց հնարավոր է արդյոք սենց այդ ինֆորմացիան ունենալով, ձեզ ներկայացնելով, մտահոգված ձեր ընտանիքների, ձեր երեխեքի մասին։ Այն Ներսիսյան են բոզի ծնունդը գլխավոր դատախազի, մադախազի հետ 15 տարի մեր երեխեքին, մեր աղջիկներին ստեղից տարել են Թուրքիա, Ադրբեջան, ծախել են, արա։ Ո՞վ է պատասխանատվության։ Տրաֆիկինգով են զբաղվել, արա, ցեղասպանել են, հասկանում եք, ցեղասպանել են, ո՞վ է դատվել, արա, ում են դատել, արա։ Մարտի 1-ի համար ո՞վ է դատվել, մարտի 1-ի համար ո՞վ է դատվել, արա։ Այն բոզի ծնունդ այդ Փաշօղլին 7 տարի տվի, մի տարի նստավ, դուրս եկավ, որ հնդիմություն սարքի։ Մենակ դրա համար։ 7 տարի տված, 7 տարի։ Ոչ մեկ երրորդով է դուրս եկել, ոչ մեկ երկրորդով է դուրս եկել։ Այլ մի տարի նստել է, իր համար ֆրֆռացել է, դուրս է եկել։ Հասկանում եք, արա, որ ձեր նման ոչխարներին հնդիմություն է, հնդիմություն է, հասկանում եք, հնդիմություն, Փոստիկյանը հնդիմություն է, Նիկոլը հնդի, տեսար ինչ ասել, ասում ասեն, արա հո ոչխար չեք, արա դուք։ Ինչ հնդիմություն, ինչ ֆլան, ինչ ֆստան, ինչ կուսակցություն, արա։ Էս սա բոզի ծնունդներ են, արա։ Թուրքի շինված, թուրքի տակաշորներ, տակաշորներ, հասկանում եք, օգտագործվող տակաշորներ։ Օգտագործվող, օգտագործված տակաշորեր։ Բոլորը։ Քանի ուշ չի։ Ինչ, ոնց ասեմ, ձեզ ոնց դիմեմ, կարաք ասեք։ Ոնց դիմեմ, որ դուք հասկանաք, գիտակցեք, որ այս ցեղասպանությունն է, որ ձեր մասնակցությունը պարտադիր է, ձեր համախմբումը պարտադիր է, որ այս պոռնկացիներին ձեր, հասկանում եք, ձեզ սպանող, ձեզ ցեղասպանող, ձեզ այլասերող, ձեզ բռնաբարող, ձեզ մատաղացու ոչխարի տեղ զոհաբերող, թունավորող, ազատագրենք, հասկանում եք, արա։ Ժամանակ քիչ է, մտածելու է, մնացել է մենակ գործելու ժամանակահատված։ Միացեք, ձեզ համար եմ ասում, ձեր երեխաների, ձեր ընտանիքների, ձեր սրբությունների փրկության մասին եմ խոսում։ Այսքան արեց այն Նժդեհը, այսքան Անդրանիկը արեց։ Արա դուք ձեր ժառանգորդներն եք, արա, թե չէ։ Թե ձերը հավասերունդն է, ոչխարասերունդն է, ո՞րն է ձերը։ Ժամանակ քիչ է մնացել։